Ողջույն։ Ողջույն։ Օգոստոսի 16-նա 2:30-34:30 Այսօր ամենաշուկ օրն է։ Գիդրոնեց սուժմանքից դա։ 39 աստիճան։ Բայց մի քիչ քամի կա դեռ։ Երեկներ չէ լավ քամի։ Բայց շատ քամի է, նորից սկսեց գիտես։ Անետ, դու ի՞նչ ես զոպարտես։ Իսկ ցեներ էին գալի դեպի մեր դուրս շատանը։ Չէ։ Այո, արյունցի ցեներ գալի մեկ-մեկ։ Ես լավ ձներ։ Էդ ոչ ինչ չեն եղ այդ կենթանի, ես նորը կանգնած ստեղ հիշում էի։ Հենց առյուծ կար, վագր կար, կամշովի կոտ կար, լուսան կար, պանտերա կար, ճիշտ է, պանտերա կար, սեր, հիշում ես, էդ ուրեն սաղ կար էր, լեապարդ կար, մի բանել էի մտածում, հասարի մեր դասարանցիները գնացած արտասանում, տես աղջիկները գալիս են, տղաները չէ, հետաքրքիր է, չէ։ Պետյան պետք է գա Գաշնանը, ասում էին։ Ինձ մենակ ասում են։ Իրա է, չի մնացին։ Ես որ դու հլը գնում ես հանդիպումների։ Հա, կպրասես էր։ Ես չէ։ Էլի է ունեմ հանդիպում։ Դե աղջիկները միշտ ավելի ջերմ են լինում։ Դա չէ, այ մարդ, ուղղակի աղջիկները երկու անգամ շատ էին մեր դասարանում, դու էլ վրաս, հիմա սկսեցիր։ 20-ատ աղջիկ էր, 10-ատ տղա էր։ Հա, այդքան լավ հիշում եմ։ Ես ոչ չեմ հիշում։ Չերս հիշում։ Դե գնացի, լավ, ամայ, դու շեն ձ 5-20 պակաս, պիտբոլիսները նիղթ, տեղուս ասաց գործերին հաջողություն, բայց ոչ լրիվ, մի հատ գործ ունեմ բանվորի արձանի մոտ, իսկ հետո մարդ պետք է հանդիպեմ Պապլավոկում, արևը մտել է սամպիտ հետևը, քամի է, ես էլ կանդիցյաներով սենյակում նստած էի, մեծ որ բան չեմ հասկանում, լրիվ նորմալ եղանակա, քարը պայթի 36 աստիճան, այս նախկին քարի և սիլիկատների գիտա հետախուզական, այս են Մասիսի ասած դալգաստրոյ, Հաճարյան պողոտա, հա, որոշեցի գնամ երիտասարդական, մետրոյով գնամ, որ ներ, գործարանային գնամ, գործը անեմ, մետրոյով հետ գամ ու Պապլավոկում հանդիպեմ, դե փորձենք իրականացնել, իրար հետ իհարկե, գնացինք։ Բժշկականի մոտ ասա, լիսը փոխվեց, կորյունը կտրենք, ահա, Իսահակյան փողոց, ստեղ սենց մի տեղ հատկացրեցին ինձ, ինչի համար շատ շնորհակալ ենք, աստորեն նախատեսածի առաջի մասը կատարեցինք, երիտասարդական մետրոյի մոտ կանգնեցինք, տեղ կթանք, ընդեղ Աբովյան փողոցնա, ինչ էլ դե Իսահակյան փողոցնա, գնացինք դեպի մետրո երիտասարդական, այնտեղ
ինձ երկու հատ, հա։ Չարժի մի հատ։ Հարուր դրամ։ Հա, շնորհակալ եմ։ Նույն գինն է, չի փոխվել։ Աչ։ Սարանայինը որտեղից աչ թե ձախ բախի չէ վերադարձնում մանրը Դեպի կայարաններ, Հանրապետության հրապարակ, Զորավար Անդրանիկ, Սասնցի Դավիթ, Գործարանային, ես մերնա։ Երկուս ինչ է նշանակում, այդքանից կգա, թե այդքան վաղտ առաջ գնացել է, չէ գնացել է, թվերը մեծանում են։ Ինչ բարդ բանա չէ, հրա մոտիկ գնանք, բան չէ ասկացո ինչա, սարկաց,
իմ խելքի բանը չի։ Ընդհանուր տեսքը հեռվից վատ չէր նայվում, չէ՞։ Չորս րոպե անցել է։ Գնաս քանի րոպեն մեկա գալիս։ Հինգանց իննը, տասել։ Ինչ լավ հովա չեք պատկերացնում։ Այ ուրա պետք մտնել։ Շոգ վախտ։ Ես մի քիչ էլ ու կմրսեմ։ Ինգրոպեն մեկ, պաստորեն, մեկ, երկու, իրեկ, համատոպեցան հանատարանք, ոկին շարտելեց, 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 ոկին շարտելեց,